Անկախության 40-րդ դարյա տոնը Գյումրի պետական մանկավարժական ինստիտուտի ռազմական ամբիոնում նշանավորվեց նոր մասնաշենքով։ Բուհի ռազմական ամբիոնի բակում տոնական միջոցառման պաշտոնական մասն էր, մասնաշենքի ներսում ընթանում էին հերաուսուսման ընդունելության քննությունները։ Շիրակի մայր բուհի դիմորդներից 8-ը, ովքեր արժանացան հատուկ խրախուսանքի, ժամկետային զինվորական ծառայության ընթացքում կոպվել են ապրիլյան քարորյա պատերազմով։ Հովհաննես Թորոսյանը խոսել չի սիրում, համեստ երիտասարդը ապրիլի 2-ից մայիսի 7-ը ռազմական իր առաջադրանքները Թալիշում խիզախաբար կատարելով վերադարձել է շքանշաններով ու պարգևներով։ Ծառայել եմ Թալիշում, ծառայությունս չեմ վերջացրել, վիրավորվել եմ։ Խիզախ տղաներից Թելման Մարկոսյանն էլ ռազմիդաշտում ստացած ոտքի, ձեռքի ու գլխի վնասվածքներից հետո կիսատ է թողել ծառայությունը, վերաարժևորել հայրենիք հասկացողությունն ու նոր ծրագրեր կազմել։ Ինձ ժամանակին եմ կնադե, բայց ես մի ավելի շատ կնադեմ հայրենիքս։ Մեր հերոսները շուտով կհամալրեն 220 ուսանող ունեցող բաժնի մեծ ընտանիքը։ Ռազմական ամբիոնում գերակշռում են գեղեցիկ սեռի ներկայացուցիչները, ովքեր զենքի տիրապետման հմտություններով ու խիզախությամբ չեն զիջում տղաներին։ Սկզնական շրջանում շատ դժվար է եղել, նաև մեր շրջապատի խոսակցությունները իբր աղջիկա մասնագիտություն չէ, բայց հիմա կատարում եմ եւ շրջապատին ապացուցում եմ, որ դա լավ էլ հենց աղջիկա մասնագիտություն է։ 82 տարվա պատմություն ունեցող Շիրակի մայր բուհի 32 տարվա ճանապարհ անցած ռազմական ամբիոնի շրջանավարտների մեծ մասի ծառայությունը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զորամիավորումներում է, ներքին գործերի եւ ազգային անվտանգության համակարգերում զբաղեցնելով հրամանատարական բարձր պաշտոններ։ Աննա Մարտիկյան, Մարտին Գևորգյան, Առաջին ալիք։